Արկևորականը պետք է լինի այո քաղաքականությունից վեր։ Եպիսկոպոսը այդ դիդորդն է, որը բարձունքի վրա կանգնած դիտում է եւ ինքը ավելին է տեսնում, քան սովորական մարդկանացը։ Այլապես ինքը եպիսկոպոս չի։ Ապրիլի 24-ի նշում արդեն այս վիճակում դառնում է, չգիտեմ, որքանով է իմաստ, որքանով իմաստ ունի։ Հազարավոր, տասնյակ հազարավոր հայերի առջև դրվել է այդ հարցը. Ուրացիր եւ կապրես։ Ուրեմն սրպադասվել են նրանք, ովքեր զոհվել են այդ ուրացությունը մերժելով։ Խոսքը սրա նրա դուդուկի տակ պարելու մասին չի։ Հիմա էլ խելոք, երբ որ ասում ես, հասկանում, հա, որոշենք ով է մեզ տիրություն անելու։ Խոսքը այդ մասին չի։ Ոչ մեկը մեզ տիրություն չի անելու։ Անցած բոլոր տարիների նախորդ նաև հանցավոր ռեժիմի օրոք նույն բանը ասել են, որ մեր երկիրը նպատակ չունի։ Ինքը տարերայնորեն գնում է։ Մեր ապակաղակական զրույցը հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աչապահյանի հետ դիտեք շաբաթ օրը ժամը 21-ին։